Ետնապայի հետ մրցավեճում ուլիսին հաղթանակը դժվարությամբ տրվեց, քանի որ խաղասկզբում Արարատի վաստակած 11 մետրանոցն անվրեպ իրացրեց Խորեն Վերանյանը։ Սևադա Արզումանյանի սաները քիչ անց Միխայիլ Սիմոնյանի շնորհիվ հավասարեցրին հաշիվը, իսկ առաջին կեսի լրացուցիչ ժամանակում Դավիթ Գրիգորյանը դիպուկությամբ աչքի ընկավ Տուգանայինից։ Երկրորդ խաղակեսում երկու թիմերն էլ գոլային պահեր ունեին, բայց դարպասի նոր գրավում չարձանագրվեց և ուլիսը սկսեց տոնել չեմպիոնությունը։ Դարպասի գրավում չարձանագրվեց միայն Շիրակ Փյունիկ խաղում։ Վաստակած միավորի շնորհիվ Փյունիկը բարձրացավ երկրորդ հորիզոնական, իսկ Շիրակը շարունակում է անպարտելի հանդիպումների շարքը։ Տանտերերի հաղթանակով ավարտվեց նաև Միկա Գանձասար մրցավեճը։ Հայաստանի գավաթակրին հաղթանակ պարգևեց Արեգ Ազատյանը, իսկ կապանցիները շարունակում են անհաջող հանդես գալ մեդալների համար պայքարող թիմերի հետ և ռիսկի են դիմում դուրս մնալ լավագույն եռյակից։ Տուրի ամենադրամատիկ հանդիպումը կայացավ Բանանց 1 մարզադաշտում, որտեղ տանտերերը 3-2 հաշվով հաղթեցին Իմպուլսին։ Առաջին խաղակեսից հետո դիլիջանցիները 2-0 հաշվով առջևում էին, սակայն Ռաֆայել Նազարյանի թիմը երկրորդ խաղակեսի միջնամասում ընդամենը 5 րոպեում 3 գնդակ ուղարկեց Իմպուլսի դարպասը։ Դուբլի հեղինակ դարձավ Բետոն, իսկ հաղթական գոլը խփեց առաջնության լավագույն ռմբարկու Բրունո Կորեան։